Շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, ես կարող եք հետևել Հայելի ակումբի եւ Անժելա Թովմասյան YouTube-յան էջերով, իմ հյուրն է Նաիրա Զորաբյան, բարև ձեզ Զորաբյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, Նիկոլը շարունակում է պատարակների մասնակցել, ինքը տարբեր ոճ ընտրեց, ցույց ձախողեց, հիմա սկսել է այս կերպ ավիրել հայ առաքելական եկեղեցին, հիշում եք սկզբում ասում էր կգնանք հայ առաքելական եկեղեցու վրա, հետո ասում էր, երբ որ չմիացնում միջև այդ քարոզարշավը կվերածենք դրանից հետո կգնանք, երբ ինչ-որ ինֆորմացիա ուներ, որ ժողովուրդը քեզ չի ուզում եւ քեզ չի աջակցելու եւ հայ առաքելական եկեղեցու դեմ չի գնալու։ Վաղաշաբաթի ընտրությունները ցույց տվեցին, որ 70 քանի հազարից 17,000 ունի, թե 15,000։ Ընդհանրապես 700 ձայնի տարբերություն է եղել։ Հայտարարություն էր, այսինքն այս մարդը շատ լավ գիտի, որ որևէ աջակցություն չունի եւ եթե ընդդիմությունը կազմակերպված եւ էլ չեմ ասում համախմբված գնա ընտրությունների, ուղղակի ջախջախելու են իրեն եւ վռնդելու են իրեն եւ ինքը չի կարողանալու մնա, բայց իրեն պահանջում են, պարտադրում են, որ ինքը պիտի շարունակի ավիրել հայ առաքելական եկեղեցին, իհարկե ես նախորդ հաղորդման ժամանակ էլ խոսեցի, միամիտները կամ տկար մարդիկ չեն հասկանում, որ այստեղ ամեն օր չպես շարունակում են կրկնել, որ բացարձակ կաթողիկոսի հարցը չի, խնդիրը դրված է Ադրբեջանի կողմից, պիտի ավիրել հայ առաքելական եկեղեցին, ինքը գնում է այդ ուղղությամբ։ Հիմա փորձում է գտնել ներքին հուդաներին եւ բրուտոսներին։ Եվ ցավոք սրտի գտնում է, դա ցավոք չի, լավ է, մաքրման process է, քիչ առաջ էլ ասեցի, Հիտլերն ասում է սպունգի նման բոլոր այդ նացիստ դաժան բան մարդկանց քաշում էր դեպի իրենց։ Հիմա նմանը զմանի կգտնի, այս մարդիկ իրար գտել են, լավ է հիմա, որտեղ կարող է շատ ավելի կարևոր պահին թիկունքից հարված էին հայ առաքելական եկեղեցուն, այս Գևորգ Սրբազան, իրական անունն էինք ուզում միջև։ Արման կարծեմ։ Ինչքան մամույում նայելեցի Արման, Ավազանի անունը։ Այո, դերվիշ սրանից հետո իրեն պիտի այդպես կոչել, որտեղ մարդը գնաց եւ 385 եկեղեցի հանձնած մարդու ձեռքը սեղմեց, նա ով որ այսօր պահում է կալանավորված դաժան պայմաններում պահում է 3 սրբազանների, երկուսը գտնվում են ծանր առողջական վիճակում։ Խնդրեմ։ Եվ այսպես, ինչ ճանապարհ է ընտրել Նիկոլը հայ առաքելական եկեղեցին քանդելու համար, ներսից տրաքացնելու համար, ընտրել է այո, ներսից եկեղեցու դեմ աշխատողներին ջրի երես հանելով եւ մենք տեսանք, որ վեհափարի դեմ դուրս եկավ Մասյացոտն թեմի առաջնորդ Գևորգ Սրբազանը, այս Գևորգ Սրբազանը, որի ավազանի անունը որքան գիտեմ Արման է, կարելի ասել վեհափարի հոգեզավակն էր։ Այն ինչ որ վեհափարն է արել այս Գևորգ Սրբազանի համար, որևէ երևի շատ քիչ մարդու համար է վեհափարը արել եւ մենք տեսանք, որ Կիրակի օրը այո, թե ինչպես է Գևորգ Սրբազանը խոնարհվում Նիկոլի առջև եւ ինչպես է ենթարկվում Նիկոլի կանոններին եւ ինչպես են պատարակը վարելուց խախտում կանոններ եւ չեն հիշատակում վեհափարի անունը։ Տեր Զարեհը մի նկատառում էր արել, մի նախադասություն էր արել, մի ակնարկ էր տվել, ասելով, որ մի ենթարկվեք կոմպրոմատների նկատի ունենալով Գևորգ Սրբազանին։ Ենթադրվում է, որ ամենայն դեպս հոգևոր շրջապատում խոսում են, թե ինչ կարգի կոմպրոմատներ են առաջադրել Գևորգ Սրբազանին, որ նա ով ընդամենը միջև վերջերս վեհափարի թեզերն էր պաշտպանում, հայ առաքելական եկեղեցու թեզերն էր պաշտպանում, Կիրակի օրը խոնարհվել էր Նիկոլի առջև։ Եվ գիտեք, ես հիմա ուզում եմ, որ մենք մի շատ բաց խնդրի անդրադառնանք, ես չեմ ուզում հրապարակել այն խոսակցությունները, թե ինչ են դեմ տվել Մասյացոտն թեմի առաջնորդ Գևորգ Սրբազանին, ինչի մասին ակնարկել է նաև Տեր Զարեհը իր հրապարակման մեջ, բայց ինձ զարմացրեց օրինակ Բալթյան թեմի Սրբազան Միրզախանյանի այսպես աջակցումը Նիկոլին եւ իբր վեհափարի կուսակրոնությունը խախտելու դեմ պայքարը
ուրեմն այսօր մամուլը հրապարակել է Բալթյան թեմի Սրբազան Միրզախանյանի կնոջ եւ որդու նկարը եւ այսպես կին եւ որդի ունեցող Միրզախանյանը ինչի նկարները հրապարակվել են այսօր մամուլում Վիդիտիլի Արշակ Սրբազանի եւ Վեհափարի իբր կուսակրոնությունը խախտելու դեմ պայքարի առաջամարտիկներից է եւ առաջիկա կիրակին մասնակցելու է Նիկոլի հերթական պատարագին։ Բա կարող է Սրբազան Միրզախանյան ձեր կինը որդի ունեցել Սուրբ Հոգուց եւ դուք դրանից տեղյակ չեք եղել ամոթը եւ արժանապատվությունն է լավ բան ես չտեսա որ մամուլի նշյալ հրապարակումը դուք հերքեք եւ ասեք որ դուք կին եւ զավակ չունեք եւ ընդհանրապես ես կարծում եմ այս խնդիրը պիտի դրվի հոգեվոր խորհրդում եւ քննարկվի հոգեվորականներ եթե դուք ձեր կիրքը չեք կարողանում զսպել, ուրեմն դրեք եւ այդ կանոնը հանեք, որովհետեւ նույն Գրիգոր Լուսավորիչը կուսակրոն չի եղել, նույն Գրիգոր Լուսավորիչը երկու զավակ ունեցել, այո, 3 զավակ ունեցել ամեն մեկը երկու այո, եւ դա չի խանգարել Գրիգոր Լուսավորիչին լինել սուրբ, լինել ահա այդ մասշտաբի լուսավոր առաքյալ։ Դա մեր խնդիրը չի, դա իրենց ներքին կանոնակարգի հարցն է, թողնստեն եւ քննարկեն դա ժամանակ առ ժամանակ իմիջիայլոց օրակարգ գալիս է դա հատկապես է սատանաներին հա դրանց հարցը չի եւ այդ պիղծ մարդկանց հարցը չի դրանց քննարկելիք հարցը չի ես կարծում եմ կրկնում եմ որ Բալթյան թեմի առաջնորդ Միրզախանյան ով մամուլի որ գնաց ձեր մեկնեց Նիկոլը գնացել էր զավակներ ունի, զավակ ունի Գևորգ Սրբազանին, որ տեսակ չգիտեմ ինձ հարցրու որ փախչում էր, բաներ անում։ Դե բնականաբար, հիմա ես նորից ուզում եմ դիմել Նիկոլի, Նիկոլ դու գիտես չէ որ ինչ կոմպրոմատներով եք դուք ես մարդկանց այս հոգևորականներին ստիպում, որ յուրաքանչյուր կիրակի որևէ թեմում, այո, որ դառնան բրուտոս, դառնան հուդա, մենք կոմպրոմատներով քեզ ընդունելը, կոմպրոմատների ճնշման տակ քո առաջ կզելը, կոմպրոմատների ճնշման տակ պատարակ անցկացնել։ Դե կարող ենք ինչ վիճակով որ կա դրա համար է բոլորը դեցանում։ Ինքը գոնե լավ Տիկին Թովմասյան, բայց ինքը գոնե լավ հասկանում է, չէ, որ երբ որ Գևորգ Սրբազանը, ինչպես գրել է Տեր Զարեհը, կոմպրոմատների ճնշման տակ է ըստ էության այսպես գլխահակ խոնարհվել Նիկոլի առաջ Նիկոլ դու շատ լավ գիտես որ կոմպրոմատներով այս վիճակի բերված հոգևորականը միևնույն է հոգու խորքում ատելու է քեզ եւ ցանկացած ընտրության վազելու է եւ ին ընտանիքի հետ միասին դեմա քվյարկելու քեզ ու քո ռեժիմին ինչն է քո փառասիրությունը շոյում է որ կոմպրոմատներ եք դեմ տալիս հոգևորականների եւ նրանք ստիպված ճարահատյալ ուրանում են Վեհափարին, ուրանում են հայ առաքելական եկեղեցուն։ Դու գիտես, որ այդ մարդիկ քո կողմնակիցը չեն դառնալու։ Դու գիտես, որ հոգու խորքում Աստծո անեծքն են տալու այն իրավիճակին մեջ իրենց դնողին բնականաբար սա չի արդարացնում եւ ես համաձայն եմ Տեր Զարեհի հետ ով գրել էր արժանապատիվ հոգևորականը ում կոմպրոմատներով ահա դնում են այնպիսի վիճակի մեջ ինչպես Մասյացոտն թեմի առաջնորդ Գևորգ Սրբազանին հրաժարական կտար ընդհանրապես վեղարը կհաներ դուրս կգար կգնար աշխարհիկ կյանք բայց երբեք ահա այսպես գլխահակ գլուխը չէր կախի եւ լրագրողներից էլ չէր փախնի եւ հիստերիայի մեջ չէր ընկնի սա ուրեմն այս մասով եւ ես հիմա ուզում եմ քանի որ մեր վերջի եթերից հետո տեղի ունեցավ 18 արդարների Բագրատ Սրբազանի եւ մյուսների հերթական նիստը եւ այդ դատական նիստի ժամանակ եւս 3 ամսով երկարաձգվեց Լիդիա Մանթաշյանի կալանքը ես ուզում եմ այս հարթակից ուղակի
չգիտեմ, ահազանգ բարձրացնել, կոչ բարձրացնել, ես իդեպ տեղեկացնեմ, որ Լիդիան միակն է, նախ իդեպ միակ կին քաղաքական բանտարկյալն է, միակ անմեղ կինն է, ով պարզ չի, թե ինչի համար է կալանավորված, բայց միակն է, որի տեսակցությունները միջև հիմա փակ են, եւ Լիդիայի հարազատները Լիդիային այս երիտասարդ աղջկան չեն կարող տեսակցել, անգամ Բակրատ Սրբազանին, որին իբր մեղադրում են ահաբեկչություն, տերոր կազմակերպելու մեջ, որ իբր միկրոալիքային վառարանով, պոլիփեդով եւ կոշիկի մի բուռ մեխով, որ հանել են եւ մոնտաժված ձայնագրություններով, որ իբր պիտի ահաբեկչություն կազմակերպեր, անգամ Բակրատ Սրբազանի տեսակցություններն ա բաց պատգամավորների համար, այս Լիդիային սարքել են դարի ահաբեկիչը, ես ուզում եմ հասկանալ ինչ է իրականում տեղի ունեցել, այս ինչ անձնական, խիստ անձնական վրեժխնդրություն է այս աղջկա հանդեպ, որ անգամ տեսակցություն թույլ չեք տալիս իր ընտանիքի անդամների հետ, Նիկոլ ինչ է արել այս աղջիկը քեզ, ինչ եք գտել բլոկնոտում, ինչ մի բառ եք գտել, որ այսպես վրեժ խնդրորեն երիտասարդ աղջկան մտածել, որ Լիդիան կարող էր կազմակերպել ծրագրել կամ մասնակից լինել որևէ ահաբեկչության, սա ինչ ասեմ, սա դարի ամենախոշորագույն աբսուրդներից մեկն է, բայց այսպես խոշտանգել երիտասարդ կնոջը, զրկել մերձավորներին անգամ հանդիպելուց, ես չգիտեմ, այս ձևի վրեժխնդրություն, թուրքը անգամ այս կարգի վրեժխնդրություն հայի հանդեպ չէր կարող ունենալ, հիմա դիմում եմ Եվրո յոնջաներին, օգտագործում եմ Նիկոլ Փաշինյանի տերմինը, եվրոպական կառույցներին ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանը անվանում էր Եվրո յոնջաներ, բա ինչի չկաք, ինչի ես որևէ մեկիդ ձեզ չեմ տեսնում Լիդիայի դատավարությանը, բա եկեք տեսեք, բա մի հատ փաստեր պահանջեք իշխանությունից, բա մի հատ հարցրեք երիտասարդ կնոջը 5 ամիս ինչի եք պահում կալանքի տակ եւ անգամ իր սեփական մոր հետ տեսակցություն թույլ չեք տալիս, ինչ կարող է անի, կամ ինչ վտանգ կարող է ներկայացնի ձեր ռեժիմի համար մի երիտասարդ աղջիկ, ով ընդամենը զբաղվում էր Սրբազան շարժման մամուլի հարցերով, իդեպ խոսեցինք մամուլից, ես չէի ուզում սրան անդրադառնալ, բայց ես չեմ կարող չասել, որքան հիշում եմ Սրբազան շարժման մամուլի հարցերով, տելեգրամ կանալներով, ինչ-որ սենց գալստուկավոր փորձագետներ էին զբաղվում, սենց ձեռից ձեռ են խլում որպես դարի փորձագետներ, մեկ անգամ ես ձեզանից որևէ մեկին Սրբազան շարժման 18 արդարների դատավարությանը չեմ տեսել, թե պրծավ Բակրատ Սրբազան հույս ունեմ դուրս եք գալու, այս եթերը կլսեք եւ այսուհետեւ երբ որ ձեզ շրջապատ եք ընտրում եք մարդիկ, որոնց հետ իբր ճանապարհ պիտի գնաք, ահա այդպիսի մարդկանց, ովքեր մեկ վարքյան անգամ գոնե պրոտոկոլային, գոնե ձևի համար չեկան դատարան եւ հիմա այլ տեղեր, այլ քաղաքական ուժերի են իբր ծառայություններ մատուցում, այդ մարդկանց հետ հուսով եմ ձեր ականջին գայլը կասի, որ այդ մարդկանց հետ ճանապարհ գնալ արջը կասի են, որ այդ մարդկանց հետ ճանապարհ գնալ ուղակի չի կարելի։ Ես կուզենայի որ նաև Գյումրու մասին խոսել, հիմա այս քաղաքը բոլոր առումներով գլխատված է հոգևոր առաջնորդին են փակել եւ ընտրված քաղաքապետի վիճակն է, գիտեք Տիկին Ֆոստանջյանը ներկայացնում է, կամ դուք շատ լավ գիտեք, որ ինչ պայմաններում է եւ կուզենայի ասեք թե նախկինում ինչ էր տիրում 21 մահ Կալանա 3 չառաջ օրը արցախցի մեկը նորից մահացել է Կալանավայրում ինչ է տիրում ինչ պայմաններում են պահում եւ այսքան մահ ինչ ահաբեկչություն է ուղակի ինչ խոշտանգում են ուղակի այս մարդուն այո ուրեմն այսքան մահ քրեակատարողական հիմնարկներում տարվա մեջ Հայաստանի անկախության ողջ պատմության ընթացքում չի եղել որպես հանձնաժողովի նախագահ մարդու իրավունքների եւ եվրոպական ինտեգրման
մեկ կալանավոր կամ դատապարտյալ, չգիտեմ, մեխեր կուլ տալիս, ամբողջ համակարգը մենք ոտքի էինք հանում կամ մեկ դատապարտյալ հացադուլ էր հայտարարում, ես կալանավայրերից դուրս չէի գալիս, որտեվ հասկանում էի, որ նույնիսկ եթե մարդը դատապարտյալ է, նա իրավունք ունի պաշտպանության եւ նա իրավունք ունի լսելի լինելու 21 մահ քրեակատարողական հիմնարկներում եւ արդարադատության նախարարը շարունակում է պաշտոնավարել եւ քրեակատարողականի ղեկավար Տիկինը շարունակում է պաշտոնավարել, իսկ Եվրոյոնջա միջազգային կառույցները շարունակում են լռել։ Այսպիսի դեպք, այսպիսի իրավիճակ լիներ նախկին իշխանության ժամանակ 1 տարվա մեջ 21 մահ, եղել է տարի, որ 2 մահ է եղել, Եմը դեսպան Սվիտալսկին ինձ սենց մեջտեղից ճղում էր եւ ինքը անձամբ գնում այդ դատապարտյալների հարազատներին հանդիպում էր 2 մահ, այն էլ ծանրագույն հիվանդություններ կամ ինֆարկտ է եղել մեկը 21 մահ եւ միջազգային հանրությունը լռում է, արդարադատության նախարարը շարունակում է պաշտոնավարել, քրեակատարողականի պետ Տիկինը շարունակում է պաշտոնավարել, միջազգային հանրությունն էլ Հայաստանում հավատարմագրված դեսպանները մարդու իրավունքով, խոսքի ազատությամբ, խղճի ազատությամբ զբաղվող ՀԿ-ները շարունակում են եվրոկառույցներից իրենց լափը ստանալ եվրոյի կամ դոլարի ձևով եւ բոլորը շարունակում են լռել մինչեւ հաջորդ մահը։ Հիմա ես ձեր թույլտվությամբ ուզում եմ անդրադառնալ Բնանախարարի հայտարարությանը երևի այո, գանք արդեն նախագահ Ալեն Սիմոնյանը ճիշտ բանը ուրեմն իրավունք ունի, թե այդպես է չէ ասել, որ հիշեցնեմ, որ Ալեն Սիմոնյանը ասել է, որ մենք շարունակում ենք 110 կիլոմետր Ադրբեջանի տարածքից դեռ մենք շարունակում ենք, այսպես ասած, այդ տարածքում լինել։ Ասել է, եկեք ես հարցը թողնենք այդ բանի սահմանազատում, սահմանագծում այդ բանի հանձնաժողովի վրա։ Բայց եթե Ալեն Սիմոնյանը ասել է, ուրեմն հիմքեր ունի նման բան ասելու, այսինքն ըստ էության հաստատում է, որ մենք 110 կիլոմետր դեռ Ադրբեջանին տալիք հող ունենք, բայց հիմա ես ուզում եմ բավարար հիմքեր ունի, նշանակում է դրա մասին ասելու, այսինքն պարզ է, որ բավարար հիմքեր ունի, այսինքն այո, ասենք տվեք, ասեն բայղուշություն եք անում թե։ Այո, հա, հիմա տակը գրեք, սուտա, չկա նման բան, ոչ մի հող մենք Ադրբեջանին չենք տալու, կրկնեմ Ալեն Սիմոնյանը ասեց, որ 110 կիլոմետր դեր տալու ենք եւ Նիկոլ Փաշինյանն էլ չի հերքել, որ Տավուշի 3 գյուղ Սոֆուլու, Բարխուդարլու եւ այն ոսկեպարի ներքևի հատվածը եւ ինչպես նաեւ Քյարքին ըստ էության անկլավները, ըստ էության ինչի անունը Ադրբեջանը դրել է անկլավներ, վերադարձվելու է, տալու են Ադրբեջանին եւ խոսում էր, որ մենք կստանանք Արցվաշենը, ես ավելի քան վստահ եմ, որ Արցվաշենը անգամ չեն վերադարձնելու ադրբեջանցիները, բայց եթե նույնիսկ անգամ այս սահմանազատում, սահմանագծումը տարվի անպես, որ Տավուշի 3 գյուղերի եւ Տիգրանաշենի դիմաց վերցվի տրվի հետ Արցվաշենը, բոլոր ռազմական փորձագետները պնդում են, որ Արցվաշենի ռազմավարական դիրքը Հայաստանի համար 0 է, իսկ Տիգրանաշենի հանձնումը Ադրբեջանին նշանակելու է, որ Թուրքի սնայպերի ուրեմն այսպես, հա, փողը ուղիղ լինելու է Երևանի կենտրոնի վրա, յուրաքանչյուրի ստան վրա, բայց ես ուզում եմ անդրադառնալ ԵԽԽՎ-ում Ադրբեջանի երկարամյա պատվիրակության ղեկավար Սամաթ Սեիդովին, ով երբ որ մեզ էր տեսնում Ստրասբուրգի միջանցքներում, կատվի նման, փիսիկի նման ծակ էր ման գալիս, որ փախներ։ Ինչ է հայտարարել Սամաթ Սեիդովը, ով Միլի Մեջլիսի պատգամավոր է եւ ԵԽԽՎ-ում Ադրբեջանի պատվիրակության երևի թե մի 30 տարվա ղեկավար եւ այսպես Սամադը հայտարարել է. մենք Փաշինյանին տվել ենք քարտ բլանշ գնալու խաղաղության օրակարգով ընտրություններից առաջ Նիկոլ Փաշինյանը պարտավոր է
այդ քարտ բլանշը օգտագործել եւ տանել անհրաժեշտ աշխատանքներ, իսկ աշխատանք տանելը միայն հայտարարություններով չի լինելու, այո, մենք տվել ենք ընտրություններից առաջ Նիկոլին քարտ բլանշ եւ նա պարտավոր է շատ օպերատիվ եւ շատ արագ օգտագործել մեր, այսինքն Ադրբեջանի տված հնարավորությունը։ Դե հիմա տակը հավաքվեք նիկոլականներ եւ գրեք սուտա, չկա նման բան, մեր խզոր վարչապետը Սամատ Սեիդովը Ստրասբուրգում Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում ադրբեջանական պատվիրակության ղեկավարն ասում է մենք բոնուս ենք տվել ընտրություններից առաջ, որ հիմա մեզ խելոք ենք պահում, չենք կրակում, չենք ներխուժում, չենք սպանում, չենք գերի վերցնում, չենք մորթում, դա Նիկոլին տված քարտ բլանշն է։ Դե գնացեք Սամատ Սեիդովին ասեք, Սամատ Սեիդովի էջը ուղարկեմ, տակը գրեք սուտա, չկա նման բան, իսկ որն է քարտ բլանշը, այդ մասին հայտարարեց Միլի Մեջլիսի կին պատգամավորներից մեկը քարտ բլանշը, որ տվել ենք, դա ենթադրում է, որ Նիկոլ Փաշինյանը շատ արագ պիտի կատարի իր տնային առաջադրանքը, փոխի սահմանադրությունը, վերադարձնի մեր հողերը, նկատի ունենալով իրենք ասում են Ղազախի, Տավուշի 3 գյուղերը եւ Տիգրանաշենը եւ անհրաժեշտ պայմաններ ստեղծի 300,000 ադրբեջանցիների վերադարձի համար ավելին Միլի Մեջլիսի տիկինը ասում է, որ շատ ճիշտ կլինի, որ Նիկոլ Փաշինյանը հենց հիմա հանդիպի Հայաստանում ընդունի արևմտյան Ադրբեջանի ներկայացուցիչների պատվիրակությանը եւ նրանց հետ քննարկի, թե ինչ օրենսդրական փոփոխություններ պիտի անի Հայաստանը, որ 300,000 ադրբեջանցիները իրենց լավ, երջանիկ, չաղ ու բախտավոր ապահով զգան մեզանից յուրաքանչյուրի տան կողքին եւ երբ որ Նիկոլը հայտարարում է, որ 500 տարի սենց խաղաղություն չի եղել, տեսեք չեն կրակում, տեսեք չեն մորթում, տեսեք չեն առևանգում, չեն գերեվարում, դա ուրեմն Սամատ Սեիդովի հայտարարած մինչև ընտրություններ Նիկոլին տրված քարտ բլանշն է, Նիկոլին տրված հնարավորությունն է եւ Նիկոլը այդ հնարավորությունը պիտի իրացնի շատ արագ եւ ոչ միայն հայտարարություններով, այլ նաեւ կոնկրետ գործերով եւ կոնկրետ քայլերով եւ Բորիս Նավասարդյանը իր խմբով Ադրբեջանում է այո շատ կարեւոր ուրեմն խնդրի եկան պուրակ երևի գնաց չէ երևի տենց ուրեմն մենք տեսանք որ կամ գերիներին այցելեց այո մենք տեսանք որ մի քանի օրով Հայաստանից հասարակական սեկտորի ներկայացուցիչներ, փորձագետներ, նրանց մեջ մշտադալար Բորիս Նավասարդյանը մեկնել էին Բաքու եւ տեսանք թե ինչ երջանիկ ժպիտով էին նրանք նկարվել Ադրբեջանի խորհրդական Հիկմետ Հաջիևի հետ, ով մշտապես հայտարարում է, որ Հայաստանը ռազմական հանցագործ է, իսկ հայը իր տեսակով ցեղասպան ահաբեկիչ է եւ ահա հիմա ես հարց եմ, ես որևէ բան չունեմ Բաքու գնալու մեջ, ես ինքս գնացել եմ Բաքու, ես ինքս Միլի Մեջլիսում Ալիևը նստած Միլի Մեջլիսի ադրբեջանցի պատգամավորներին բաժանել եմ գրքեր, որ Խոջալուի ցեղասպանությունը դուք հորինել եք, որ այդպիսի բան չի եղել եւ դուք եք կազմակերպել եւ Միլի Մեջլիսի ադրբեջանցի պատգամավորները խելոք իմ ձեռքից այդ գիրքը վերցրել են ու մի հատ ծպտուն չեն հանել, բայց ես հիմա հարց ունեմ Բորիս Նավասարդյանին, Բորիս Նավասարդյան, ես ուզում եմ, որ դուք հանրային հաշվետվություն տաք եւ այդ ձեր թիմը, որ գնացել էր Բաքու եւ երանավետ ժպիտով նկարվել եք Հիկմետ Հաջիևի հետ, ուզում եմ եւ դուք պարտավոր եք հանրային հաշվետվություն ներկայացնել, բարձրացրել եք արդյոք
Հիկմետ Հաջիևի հետ հանդիպման ժամանակ Բաքվում խոշտանգվող հայ ռազմագերիների հարցը։ Բարձրացրել եք հարցը, որ Արցախի քաղաքական էլիտան դատապարտվել է ՑՄԱՀ ազատազրկման եւ առաջիկա օրերին Ռուբեն Վարդանյանի դատավճիռը եւս կհրապարակվի եւ նա եւս դատապարտվելու է ՑՄԱՀ ազատազրկման։ Բորիս Նավասարդյան եւ խմբակ Հիկմետ Հաջիևի արչեւ բարձրացրել եք արդյոք մահացող արդեն, մահացող Վիգենի Լիբանանահայ Վիգենի հարցը, ով այլևս չի կարողանում քայլել, նրան զրկել են բուժզննումից, նրան անգամ Բաքվի բերդում դեղորայք չեն տալիս, ինչպես ահազանգել է նրա կինը Լինդան եւ ասում է միայն տալիս են թեյ ու մի կտոր հաց։ Արդյոք բարձրացրել եք Վիգենի հարցը, որին ես չեմ ուզում շատ դաժան բան ասեմ, բայց ապրելուն շատ քիչ է մնացել, որտեղ նա այլևս չի կարողանում քայլել անգամ։ Նրան չեն տալիս դեղորայք, նրան չեն տանում բուժզննում իրականացրելու։ Եթե բարձրացրել եք, ես կուզենամ, որ դուք այդ մասին, այդ ձեր խմբակը, որ Հիկմետ Հաջիևի հետ սենց երանավետ ժպիտով նկարել եք, հանրային հաշվետվություն ներկայացնի, որտեղ դուք մեկնել եք, որքան տեղեկացանք 18 միլիոն դրամ է ծախսվել ձեր խմբակի Բաքու մեկնելու համար, դուք մեկնել եք մեր հարկատուներիս հաշվին եւ մենք հարկատուներս ուզում ենք Բորիս Նավասարդյան եւ խմբակ, որտեղ մյուսների անունները չեմ հիշում, հանրային հաշվետվություն ներկայացրեք ամեն թիթերի առիթով Բորիս Նավասարդյան ասուլիս եք հրավիրում, հա, այն մաշտոցի տերևը, փիսիկի ծակված ականջը, կատվի լղճված ոտը, ասուլիս եք հրավիրում, պարտավորեք մեր հարկատուների հաշվին Բաքու մեկնելուց, Հիկմեթի հետ նկարվելուց հետո գալ եւ հանրային հաշվետվություն ներկայացնել, որտեղ հանրության մեջ շատ հարցեր կան, արդյոք դուք գնացել եք շահիդների պուրակ, արդյոք ձեզ տարել են Բաքվի ռազմավարի հաղթանակի պուրակ։ Ես ուզում եմ հավատալ, որ նման բան չի եղել, բայց քանի որ սոցիալական հարթակում այդ ամենը քննարկվում է, դուք պարտավոր եք հանրային հաշվետվություն ներկայացնելու եւ ասելու, որպես քաղաքասարակության ներկայացուցիչներ բարձրացրել եք հայ ռազմագերիների հարցը, բարձրացրել եք այս խայտարակ դատավճիռների հարցը եւ բարձրացրել եք արդյոք Բաքվի բերդում մեռնող Լիբանանահայ Վիգենի հարցը ներկայացրեք։ Քաղցարայողների հավաք էր, մամուլում գրվեց, որ բոլորին պարտադրել են, որ պարտադիր, որ անպայման ներկա լինեն այդտեղ, անգամ այսպես ցուցակ գրված, ավտոբուսներով տարել էին, դրա մասին եմ ուզում խոսել եւ նաեւ Իվետ Ամուկուչյանը ինչպես ժողովրդական բանով ասում են քաղցրացրեց, այնտեղ համերգ ունեցավ եւ ասեց չքաղաքականացնեք, իր համար պատիվ է, որ այդտեղ հիմա այդ չքաղաքականացնող օրոք տիկինը չգիտեմ ինչ է, ինչ ունեք իրան ասելու Իվետ Ամուկուչյանին։ Այդ նախադասություն եք գրում սկզբից, խնդրում եմ չքաղաքականացնել, սա քաղաքականություն չի, բա ինչ է Իվետ Ամուկուչյան, ինչը չքաղաքականացնենք, եթե դու կանգնում ասում ես պատիվ իմ համար վարչապետի ուշադրությանը արժանանալը, բան չի ես վախենում, այդքան դուխով է։ Եվ հա, ինչ-որ տեխնիկական խնդիր կար, եթերը ընդհատվեց քաղաքականությամբ չզբաղվողների վրա եւ ուզում եմ, որ մեր զրույցը եզրափակենք, պատկերացնում եք 1 միլիոնից ավել Ուկրաինան զոհ տվեց, հսկայական տարածքային կորուստներ ունեցավ մի նարկոման ավանտյուրիստի պատճառով եւ ահա այդ ավանտյուրիստը ըստ էության երեկվա ելույթում հայտարարեց, որ
ինքը ընդունելու է հասկացրեց եւ հանդիպումն էլ որ երեք ավարտվել է ամերիկյան կողմը հայտարարեց որ ուկրաինական կողմը ընդունելու է 28 կետից բաղկացած պահանջները հիշեցնեմ պահանջներից հիմնականը Ղրիմը Դոնեցկը Լուգանսկը մնում են ռուսական ենթակայության տակ ուրեմն Զապարոժիեով Խերսոնով անվտանգության գոտի է լինելու ըստ էության դա էլ չի լինելու ամբողջապես Ուկրաինայի վերահսկողության տակ Ուկրաինային պարտադրվում է կրճատել իր բանակը Ուկրաինան այլևս պիտի չերազի պիտի մոռանա ՆԱՏՕ-ին անդամակցելու մասին եւ դրա դիմաց ընդամենը Միացյալ Նահանգները եւ Եվրոպական միությունը Ուկրաինային հատկացնելու են $200 միլիոն վերականգնման համար 1 միլիոնից ավել զոհը 200 միլիարդ $200 վերականգնելու 200-ը մնացած 100-ը կտնօրինի թե ոնց Միացյալ Նահանգները բայց բա պատկերը հիմա ես ուզում եմ այս արևմտամետ այսպես կոչված սեգմենտին որ Զելենսկու նկարը ձեր մայկաների վրայից չեք հանում Բա եթե գալու էր ըստ էության սա կապիտուլյացիա է, ինչքան էլ տարբեր արևմտամետներ շարունակեն իրենց հետույքը ճղել եւ ասել որ դեմոկրատիայի, հանուն ժողովրդավարության 1 միլիոնից ավել ուկրաինացի երիտասարդ մորթվեց տարածքներ տվեց Ուկրաինան որ Եվրոպայի 12 միլիոնը արտագաղթել է Նա կնոջ խոսքնել չմոռանաք ինչ ասեց երևի ժամանակ է որ իմ ամուսինը թարգի եւ չզբաղվի քաղաքականությամբ դե այլևս մուլտիմիլիարդեր են դարձել 1 միլիոնից ավել ուկրաինացի երեխաների արյան վրա Ուկրաինան Եվրոպայի տարածքով ամենամեծ երկիրներ ջնջխեցին 12 միլիոն փախստական 20 միլիոնից ավել հաշմվածներ հաշմանդամի սայլակին գանվածներ անհետ կորածների թիվը բացարձակապես դեռևս հնարավոր չի անգամ հաշվառել սա էր մի կլոունի մի նարկոման ավանտյուրիստի Ինչու համար սա ասեցիք ինչ հետևություն պիտի անեն հետևություն պիտի անեն Տիկինը կարող է հայտարարել մենք այլևս որ գալու է մի օր որ Նիկոլ Փաշինյանն էլ կհայտարարի որ չէ ես այլևս քաղաքականությամբ չեմ զբաղվում եւ ինչ կլինի դրանից առաջ արդեն որտեղ կլինի Հայաստանը Հայաստանի վրա գրած կլինի Էրմինիստան թե ոչ դա այլևս այս ռեժիմին չի հետաքրքրելու եւ այո բոլոր նրանց խղճին է ովքեր ինչպես նախորեին Արարատցի պապիկը ղժում էր սենց թփրտում էր 80 տարի սենց մեռնում էր խեղտվում էր կյանքս է հոգիս է ես չգիտեմ ես չեմ տեսել որ տղամարդը տղամարդու համար այդ ձևի թփրտա Շեքսպիրը որ լներ Ռոմեո Ջուլիետը կճղեր կգցեր են կողմ բիձա եւ մի հատ նոր սիրո էպոս կգրեր Նիկոլ եւ չգիտեմ ինչ Նիկոլ եւ Բիձան այսքանը Շնորհակալություն ես եմ շնորհակալ